1000 ներողություն, բայց ամեն անգամ, ասենք, մի շաբաթ, մի շաբաթ, մի շաբաթ, պետք է ասես ժողովրդական բառ ասեմ, ճարելով գալիս ենք, հասել ենք արդեն հունվարի, փետրվարի 12-ը։ Հիմա էլի ճարել ենք փետրվարի 19-ը, հետո փետրվարի 26-ը, հետո մարտի 4-ին ազատ արձակենք, այսինքն խնդիրների, հիմա խնդիր կար, մենք այս հարցը բարձրաձայնեցինք։ Հիմա փաստորեն դատարանը մերժում է, էս է հարցը։ Դատարանը մերժում է ընդհանրապես քննության չի դա։ Էլի կալանքի տակ, սա է հարցը։ Դատարանը ընդհանրապես այն հեռանկարը, որ մարտի 4-ին ասենք ինչ որ ազատ արձակենք։ Դատարանը ընդհանրապես քննության էլ չի դարձնում այս հարցը, որտեղ ոչ։ Այսինքն արդար մարդուն նստեցրել են, ընտանիքը սնանկության դուռն է հասել, ասենք ասում են չէ, պետքա դու պատժվես, մարտի 4-ն ենք որոշել, մարտի 4-ին, ասենք կամ 24-ին, կամ 26-ին լավ դուրս գնաս։ 8 օր էլ այն որ ասում է քեզի բանան, բաշխենք գնաս, հետա։ Կամ պահենք ավելացնենք, չէ, մի բան։ Մի բան։ Որտեւ այդ արտահայտվում է, Հա, ես արտահայտվեցի, մի քիչ կարող է էմոցիոնալ եմ ասում, որտեւ ընտանիքը երեխան։ Դե հեսա կանցնի։ Այս պահին արտահայտվեցի, այսինքն այդ 19 օրը կամ երկու շաբաթն է հարցը։ Հարցը 19 օրվա երկու շաբաթվա մեջ չի։ Ես չորրորդ անգամ կրկնում, սա նոր հանգամանք չէ, դատանը դիտում, որպեսզի քննության առարկա այս պահին դարձնի։ Ասա ես կասեմ։ Հարգելիս, ուրեմն տեսեք ինչ է։